վաղուց, շատ վաղուց մտորում է իմ մեջ անհուն մի ցանկություն։ Վաղուց երբ է փնտրում կուտակված մի կարոտ։ Ինչպես վաղուց տրված մի խոստում կամ ինչպես ժամանակին չվճարված պարտամուրհակ, ծանրանում է սրտիս անողոք, ուտում է սիրտս։ Երկար, երկար նայում է աչքերիս, ասում է, չես ճանաչում։ Երկիր Նաիրին է, Չարենցի երկիր Նաիրին։ Երկիր Նաիրիի տեսիլքը, նույն այն տեսիլքը, որ ուղեկցել է մեզ հայերիս դարեր շարունակ, որ գրավոր գրականությամբ մեզ է հասնում անգամ 4-րդ դարից։ Աշակ թագավորը, պապ թագավորը, Վարազդատ արքան, նրանց առջև կանգնած արևմուտք, արևելք, այս դաժան ընտրությունը, որը մեր ժողովուրդը միշտ կատարել է սխալ։ Ես կասեմ ինչու սխալ, որովհետև դեպի արևելք նայելուց առաջ չեն նայել իրենց, դեպի արևմուտք նայելուց առաջ էլի չեն նայել իրենց, եւ երկու դեպքում էլ գնացել են արևելք իրենցից ոչինչ չներկայացնելով ու գնացել են արևմուտք իրենցից ոչինչ չներկայացնելով։ Իմ խոսքը ուղված է նրան, սիրելի բարեկամներ, որ նախ եւ առաջ եկեք ուժեղացնենք մեր երկիրը։ Այդ դեպքում մենք արժեք կունենանք, այդ դեպքում մեր կարծիքը, մեր տեսակետը աշխարհում կհնչի, թեև Հայաստանի տեսակետ։ Մեզ նայելով, այսօր երբ Հայաստանին նայում են, չեն հասկանում, այս երկիրը ինչ է ուզում։ Արցախը կործանվեց, դարդուցավ չկա, ուրախություն է, մեզ չեն հասկանում մարդիկ։ Հայաստանը պիտի հրճակի իր տեսակետը, ի՞նչ է մեր տեսակետը։ Եվ դա պիտի իմանա Ռուսաստանը, եւ դա պիտի իմանա Բելոռուսիան, եւ դա պիտի իմանա Արևմուտքը, Ամերիկան։ Մենք պահպանելու ենք մեր Արցախը, մենք պահպանելու ենք մեր անկախությունը, մենք նպատակ ունենք ուժեղացնել Հայաստանը իր քաղաքակրթությամբ, որովհետեւ համաշխարհային քաղաքակրթության հիմքերից մեկը դրել է մեր Հայաստանը։ Այսպես պիտի ներկանա, ոչ թե խոնարհված, ոչ թե թշվառ, ոչ թե ողորմելի, անհանդուրժելի է այն դիվանագիտական ներկայությունը աշխարհում, որ այսօր տեղի է ունենում։ Եվ իբրև գրականության մարդ պիտի ասեմ հետևյալը. քաղաքականությունը շատ բարդ բան է միայն քաղաքական գործիչներին վստահելու համար։ Քաղաքականությունը վստահեցին քաղաքական գործիչներին համաշխարհային առում, ոչ Հայաստանի։ Ուկրաինան եւ Ռուսաստանը պատերազմի մեջ են, ավերակների են վերածվել սքանչելի քաղաքներ։ Բայց հիշեցնեմ, որ երբ Պուշկինն էր Ռուսաստանը ներկայացնում եւ երբ Գոգոլն էր Ուկրաինան ներկայացնում, դա մի սքանչելի միություն էր, մի ժողովրդի սքանչելի միություն։ Ինչ կատարվեց։ Հայաստանի առաջին հանրապետության գործիչները անընդհատ խոսում էին այն մասին, որ եթե Ռուսաստանը շուտ կործանվի, մենք կշահենք։ Ռուսաստանի շատ դժվարություններ բաժին ընկան։ Ինչ կատարվեց Հայաստանի հետ 20 թվականին, դուք բոլորդ շատ լավ հիշում եք։ Արցախյան երկու պատերազմներում, եւ առաջին եւ երկրորդ, մեր բոլոր կորուստները, բոլոր մասնակիցները գիտեն եւ բոլոր պատմաբանները գիտեն, հետևանք են Ռուսաստանի հետ տարվող սխալ քաղաքականության։ Իսկ Արցախյան երկրորդ պատերազմի աղետը, որի կրողները այսօր մենք ենք, որի ականատեսը մենք ենք, կրկին հետևանք է Ռուսաստանի հետ տարված սխալ քաղաքականության։ Եվ մենք այսօր պարտավորություն ունենք ցույց տալ այդ ճիշտ ճանապարհը։ Լեռնային Ղարաբաղում սովետական միության ներքին գործերի նախարարության շտաբի պետը Վիկտոր Կրիվապուսկովը պատմում է, թե ինչպես Ղարաբաղ տարավ մի խումբ մշակութային գործիչների, մի խումբ գրողների։ Կրիվապուսկով այդ մարդկ անունները տալիս է պատգամավոր գրող Յուրի Չերնիչենկո, զինվորական լրագրող փողծովակալ Թիմուր Գայդար, հանրաճանաչ գրող Անդրեյ Նույկինը, Նովի Միր հայտի գրական ամսագրի խմբագիր թարգմանչուհի Գալինա Նույկինան, ինչպես նաև գրող և քննադատ Վալենտին Ասկոցկին։ Այս մարդիկ հիմնեցին ռուս մտավորականների միության կրիկ, գիտեք, կազմակերպությունը, դա Ղարաբաղի խնդրի ճիշտ ու արդար լուսման ուղված մի կազմակերպություն, հրաշալի մի բան։
Անցան տարիներ, մեր երկիրը մոռացավ մշակույթի զորավոր դերը, արդյունքը դուք տեսնում եք, չի հնչում այլևս ոչ Նույքինի ձայնը, ոչ Ստարավոյտովայի ձայնը, ոչ մեկի ձայնը չի հնչում, և մենք կանգնեցինք բարոյական ու մտավոր աղետի առաջսիելի բարեկամներ։ Ինչի կողմնակից են հայ մտավորականները։ Ես իբրև համայկական գրողների միության նախագահ, հրճակում եմ մեր տեսակետը։ Խորացնել ինտեգրումը Ռուսաստանի, Բելոռուսի և բոլոր մեր բարեկամ երկրների հետ։ Ինչ կտա այս ինտեգրումը մեզ։ Կտա այն, ինչ որ մենք տեսանք սովետական միության տարիներին։ Մենք ունեցանք հրաշալի սպորտ, մենք ունեցանք հրաշալի երաժշտություն, Արամ Խաչատրյանի երաժշտությունը հնչում էր Ճապոնիայում, ամենուր մեզ ճանաչում էին։ Հիմա գնացեք ցանկացած երկիր, մեզ բոլորը նայում են վերևից, ու դա շատ ամոթալի իրողություն է։ Այս օրերը մեր մտավորականները կոչում են հայ ոսկե դար, սովետական միության տարիները, դրանք մեր ոսկե դարն էին։ Եվ այդ պատճառով էլ, ահա, նորից կրկնում եմ, մենք պիտի մտածենք ոչ թե ռուսական կողմնորոշման մասին, ոչ թե եվրոպական, այլ մի հատ նայենք ինքներս մեզ, մենք մեզ ուժեղացնենք, Հայաստանը բոլոր ոլորտներում այսօր նահանջում է։ Եվ այդ պատճառով էլ պիտի ասեմ հետևյալը, հասա ամենակարևոր հարցին, ինչի համար եկել եմ այստեղ։ Ո՞վ ենք մենք, ինչ ենք մեզնից ներկայացնում, ինչ ունենք մենք այսօր, ինչու առաջընթաց չունենք ոչ մի բնագավառում։ Չէ՞ որ օրինակի համար ես մշակույթի ոլորտի մարդ եմ, մեկ ամսում հայ մշակույթի բոլոր հիմնախնդիրները մենք կարող ենք լուծել, մեկ ամսում 34 տարի է ոչ մի խնդիր լուծված չէ, ոչ մի տաղանդավոր արվեստագետ ապահովված չէ, ոչ մի լավ, դուք բոլոր, ոչ մեկը ձեզնից չի դե, որն է Հայաստանի անցած տարվա լավագույն երկը, չգիտենք, մի ժամանակակից գրողի անուն կտակ, չեք կարող տալ, սա հենց այն աղետի հետևանքն է, որ այսօր կատարվում է Հայաստանում, չի լոծվում ոչ մի խնդիր, ահա սա է խնդիրը, և այդ պատճառով էլ ես ուզում եմ այսօր հրճակել հայոց պատասխանը, բոլոր հարցերին հայոց պատասխանը, ու դրանով էլ կավարտեմ իմ խոսքը, խնդրեմ ուշադիր լսեք, ոչ թուրքական, ոչ պարսկական, հայի հայկականն եմ ուզում, ոչ տարագիր, ոչ գաղթական, հայ ազգը իր տանն եմ ուզում, մեր վաղեմի ազնիվ հայցին արդար դատաստանն եմ ուզում, հոգնել եմ ես հայոց հարցից, հայոց պատասխանն եմ ուզում։